վերջին դարումներին մասնավորապես երասխի հատվածում, բայց նաև օրեր շարունակ այդ մեղադրանքները, հա, Հայաստանն ու Ադրբեջանը, նաև Ադրբեջանն ու Ստեփանակերտը փոխանակում են այդ լանդների եւ գրակոցների վերաբերյալ, բայց խնդրում եմ նաև երասխին անդրադառնալ, հա, վերջին դարումներին մասնավորապես, որտեղ արդեն վիրավորների մասին է խոսքում, իշխանությունը հայտարարում է, որ սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ խաղաղությունն է այն ճանապարհը, որպեսզի այս իրավիճակից երկրորդ, հա, ձեր գնահատականը։ Նախ սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ եթե ուզում ես խաղաղություն, պետք է կարողանաս պաշտպանել այդ խաղաղությունը։ Մենք ունենք հարևաններ, որոնք բնականաբար արդեն երկար տարիներ միայն ուժի եւ ուժի սպառնալիքի միջոցով են հարցերը լուծում, եւ վերջի իրադարձություններն էլ, որ մենք նկատի ենք ունենում, կապված նաեւ 44 օրյա պատերազմի հետո, Ադրբեջանը եւ Թուրքիան ակնհայտ տանում են այն գիծը, որ բոլոր տեսակի հարցերը այլևս աշխարհակարգի փոփոխություն է տեղի ունեցել, մեր աչքի առաջ դժբախտաբար դա իրականություն է, եւ կարելի է լուծել պատերազմով, կարելի է լուծել ուժի պարտադրանքով, սա ենք մենք նկատում։ Նախկիններում դա միշտ լինում էր ցույց տալու համար, որ մենք եթե գնում ենք բանակցելու, այդ բանակցությունները պետք է զուգորդվեին ուժի ցուցադրումով, հիմա այդ ուժը ցուցադրել են, տեսել են, որ մյուս կողմից էլ այդ ուժի դեմ ուղղակի անպաշտպան իրավիճակ է, դրանից ավելի են լկտիացել, եւ սա ենք մենք տեսնում։ Հիմա ամբողջ խնդիրն է, որ Ադրբեջանը բնականաբար իր ծրագիրն ունի Թուրքիայի հետ միասին, մենք դա անընդհատ ուզում ենք անտեսել, բայց իրենք համառորեն դա պնդում են, որ իրենք խնդիր ունեն վերջնականապես Հայաստանից ստանալու այն ամենը, ինչ որ իրենց երազանքներն են եղել, կապված նույն Նախիջևանի կապը Ադրբեջանի հետ, նույն այդ Զանգեզուրի միջանց, եւ այլ եւ այլ եւ այլ։ Անթատ մեզ թվում է, թե ինչ որ մի վիճակի ենք հասել, որ արդեն ինչ որ մակարդակ կա, որից պետք է շարունակվեն արդեն բնական այսպես խոսակցությունները քաղաքակիրթ ձևով, բայց նորից Ադրբեջանն ու Թուրքիան ցույց են տալիս, որ իրենք օգտվելու են ստեղծած խառնաշփոթ իրավիճակից աշխարհակահական, եւ Հայաստանից փորձելու են կորզել ամեն ինչ, ինչ հնարավոր է։ Էս է իրականում տեղի ունենում, եւ վերջի իրադարձությունները ոչ մի ձեւով այլ բան չեն ցույց տալիս։ Մենք անընդհատ պետք է նկատի ունենանք, որ սա շարունակվելու է, քանի մենք չենք ցույց տվել, որ մենք կարող ենք պաշտպանել։ Ինչպես Հայաստանը ունի այդ ներուժը։ Հա, այս գլխավոր հարցն է։ Այս իշխանությունները անում են ինչ անում են, մեզ թուլացնելու եւ հանգելու այն եզրակացության, բոլորի մոտ այդ տպավորությունը ստեղծելու, որ մենք անզոր ենք, անճար ենք, մենք պետք է գնանք պարզապես ընդունենք բոլոր պահանջները, որ ճշտամիները մեր առջև դնում են։ Մեր մտածումը ճիշտ հակառակն է, մենք ասում ենք ոչ, հայ ժողովուրդը անզոր չի, կա այլ ընտրանք, մենք կարող ենք պարզապես պաշտպանել ինքներս մեզ, ոնց որ դարը շարունակ եղել է, որ նոր չհայտնվեցինք այս տարածաշրջանում այս վիճակով, այսինքն դարը շարունակ կարողացել ենք մենք պես պաշտպանել, շատ պարզ մի քանի երեք ուղղությամբ պետք է աշխատել պարզապես, եռամիասնությունը վերականգնել, որտեւ մեր հավաքական ուժն է մեր ուժի աղբյուրը, որը այսօր ամբողջությամբ ջարդված վիճակում է, Հայաստան, Արցախ, Սփյուռք խզումների մեջ են, մեծագույն խզումներ է առաջացած, եւ այդ եռամիասնությունն այսօր քայքայվել է այս իշխանությունների օրոք։ Երկրորդը, պաշտպանունակությունը պետք է մեծացվի, մենք պետք է ոչ միայն բանակը ուժեղացնենք, այլ նաեւ հասկանանք, որ մենք ինքներս եթե չենք պաշտպանում մեզ որպես ժողովուրդ, այս ամենը շարունակվելու, այո, աշխարհազոր է պետք ձևավորել, պետք է ձևավորել աշխարհազոր եւ բանակի հետ միասին զուգահեռ պաշտպանել մեր սահմանները։ Երրորդը, դիվանագիտությունը պետք է կտրուկ փոխվի, մենք պետք է կարողանանք մեր շահերը պաշտպանող դիվանագիտական կորպուս ձևավորել։ Այսօր մեր մոտեցումը ո՞րն է դիվանագիտական մարզում, հետեւյալն է, ասում ենք մենք պատրաստ ենք զիջել, մենակ թե չգիտենք թե ինչքան զիջենք, որ վերջնական լինի, այս մոտեցումով կարելի է պաշտպանել։ Հիմա պարզ է դառնում, չէ՞, բոլորի համար այդ է պարզ դառնում, որ Ադրբեջանի ախորժակը անսահման է, այսինքն իրեն զիջել, ինչքան զիջելը, այդ բոլորն են տեսնում, որ դա չի բավարարում։ Նոր վերջերս Ժոզեփ Բորելի հայտարարությունն էլ ըստ էության դա էր նշանակում, չէ՞, ինքն ասում է,
Լավ, ես Հայաստանը էլի ինչ զիջի։ Ադրբեջան, ինչի՞ ես դու շարունակում ես ամեն ինչը, եթե ես թարգմանաբար ներկայացնենք, դե դու էլ մի բան էլ դու զիջի, դու մի բան էլ դու ընդունի, որպեսզի տեղից շարժվի ես խաղաղության գործընթացը, չէ՞։ Եվ ես ստեղ իսկապես այդ խնդիրը գոյություն ունի։ Բոլորի աչքի առաջ մաքսիմալիզմը, որը միշտ եղել է Ադրբեջանի եւ Թուրքիայի քաղաքականության մեջ, այդ մաքսիմալիզմը իր ողջ, այսպես ասած, ցցուն կերպով դրսևորվում է։ Որել են նաեւ ասել է, որ իրենք ասում են կառուցողական մոտեցում ունեն իշխանությունները եւ Բորելը հենց դրան է անդրադարձել։ Կառուցողականը ինչ որ բան կառուցելու համար է, չէ՞։ Հիմա մենք ինչ ենք կառուցում, մեկը թող ինձ ասի, այդ իշխանությունները, որ այդ կառուցողական են, ինչ կառուցեցին։ Կառուցել են իրենց պատկերացրած մտքերի մեջ եղած խաղաղությունը, որ այսօր խաղաղություն կա այսօր։ Սրան ընդհատ մենք սահմանների վրա վտանգներ ունենք եւ իդեպ կանգնեցնում ենք մենակ նրանց այնտեղ, որտեղ կարողանում ենք դեմներն առնենք ադրբեջանցիներ, եւ եղել են իդեպ այդպիսի փաստեր։ Այսինքն հիմա օրինակները կարող ենք նաեւ ինքներս տեսնել, այսինքն պարզ դառնում, չէ՞, իրանք կգան այնքան, ինչքան դու իրանք կթողնես։ Հիմա կառուցողականությունը այդպես չի, որ հույս դնենք մեր ճշնամիների բարեհաճության վրա։ Մեր կառուցողականությունը այդ գծով է գնում, այսինքն մենք ամենենք ամեն ինչ ցույց տանք, որ մենք, այսպես ասած, պատրաստ ենք գնալ զիջումների, եւ դա կլինի կառուցողական մոտեցում, բայց Ադրբեջանը, նորից եմ ասում, չունի այդ սահմանը քեզնից զիջումներ պահանջելու, եւ դա մենք ամեն օր, ասում եմ, տեսնում ենք։ Ժոզեփ Բորելն էլ է դա տեսել, այսինքն ակնհայտ է դարձել, որ այսօր իսկապես սանձարձակ հարևանություն այսօր գոյություն ունի Հայաստանի չլինելն, պարզապես ուզում Հայաստանի չլինելու մասին է խոսքը գրում։ Սրա կառուցողականը ո՞րն է, այսինքն չլինենք, որ ամեն ինչ այստեղ հանդարտվի, կայուն դառնա, մեր չլինելու հաշվին կառուցվի ինչ-որ մի հատ տարածաշրջանային կայունություն։ Մենք դրան դեմ ենք եւ ասում ենք, որ այս ժողովուրդը արժանի է ավելի արժանապատիվ կյանք ունենալու, եւ դրա համար ինքն իրան պետք է պաշտպանի։ Այս Ժոզեփ Բորելենք, Ժոզեփ Բորելենք, ճիշտ կլինի, որ այդ որ իրան հարցրել են, ասել են, դե ինչ անենք, ինչ կարում ենք, էտ անում ենք, չէ՞։ Այդ հարցը պատասխանը շատ հետաքրքիր է, պետք է դնել եւ ուսումնասիրել, ասում են, ինչ կարողանում ենք, էտ անում ենք, ճիշտ չի ասում։ Այդ ո՞նց եղավ, օրինակ Ռուսաստանի դեպքում շատ ավելի լուրջ սանկցիաներ են կիրառում, համարելով, որ Ռուսաստանը ագրեսոր է եւ այլ եւ այլը։ Ադրբեջանն ու Թուրքիան այսօր ագրեսիա չեն իրականացնում այդ տարածքում, այդ նույն կատարածի մի մասը թող կատարեն ստեղ, ո՞նց չունեն, քաղաքական խնդիր չունեն դրած։ Պարոն Ռուստամյան, մյուս կողմից իրենց ամեն գնով հասնել խաղաղության, ամեն գնով հասնել խաղաղության, ում հաշվին դա կլինի, դա իրանց չի հետաքրքրում։ Մենք է, որ պետք է կարողանանք ասել, որ այո, մենք ունենք կարմիր գծեր, որոնք չենք զիջելու, որքան էլ ձեզ այդ խաղաղությունը պետք է։ Մեր հաշվին, մեր չլինելու հաշվին խաղաղություն այս երկրում չի կարող, այս տարածաշրջանում չի կարող լինել։ Ինչ միջազգի հարցով էլ ոչինչ չենք ասել առայժմ։ Այսինքն ստեղ հայտարարել, իհարկե չեն զիջում, դե ստեղ ասում են, հենց մի քանի րոպե հետո այնտեղից ասեցին, իրենք մոռացել են կորիդոր հասկացությունը, թե չէ։ Բայց մեր կոմից չեն ընդունում, չէ՞, տարբերակ միջազգի հասկացությունը։ Ա չեն ընդունում, ամբողջ խնդիրը հենց էտ է։ Չենք ընդունում, մենք չպետք է ընդունենք կոմպլեքսով, հասկանում եք, ոչ թե մենք պետք է ասենք սիմետրիկ պետք է լինի, ոնց որ ըստեղ եք պահանջում, նույնը պետք է լաչինի հետ կապված պահանջ, ես սիմետրիկության զոհն եմ հիմա դարձել, պետք է լավ հասկանանք ինչի սա կատարվեց, որովհետև մեր կողմը ընդունել է, որ պետք է սիմետրիկ լինի, այսինքն նրանք ասել են, ընդ է կարիդոր եք ուզում լաչինի, ըստեղ էլ պետք է կարիդոր լինի։ Մերոնք ասել են, չէ, քանի որ ստեղ չենք ուզում կարիդորըլի, ընդդեղ չի լինում կարիդոր։ Հիմա մենք հայտնվել ենք այդ վիճակի մեջ, դրա համար անցակետ են դերը տեղավորել եւ այլ եւ այլ։ Այսա այն քաղաքականությունն է արտաքին, որը ուղղակի կործանարար է, սրա մասին ենք խոսում։ Հայեցակարգ չկա այսօր Հայաստանի իշխանությունների կողմից, որ երևա, որ մենք մեր շահերը պաշտպանելու ուղղված հայեցակարգով դոկտրինով ենք առաջնորդվում։ Դրա համար մեր ամբողջ հույսը, մեր անվտանգությունը այսօր երաշխավորումը ով։ Ով ուր էր այդպես լինել, այսօր իշխանությունների պատկերացրած երաշխավորը մեր անվտանգության Ադրբեջանն ու Թուրքիան են։
Այսինքն իրենք պետք է երաշխավորեն, որ մենք անվտանգ ապրենք։ Այս անճարության իմաստը հետա, հարգելիներս, որ եթե մենք իրանք թույլ չտվեցին, մենք անճարենք մեր անվտանգությունը պաշտպանենք։ Ուրեմն մենք պետքա մուրանք իրանց, որպեսզի իրանք մեր անվտանգությունը ապահովեն։ Եվ պարոստամյան, այդ ֆոնին ընդհանում են բանակցություն։ Ես ասեցի նոր հենց դրա մասին էի խոսում, երաշխի այդ նույն տրամաբանության մեջ է, ասում եմ, ուժի կիրառման միջոցով հասնել հարցերի լուծման։ Եվ սա գործարանը թիրախավորում, որտեղ բոլոր դրանք մեզ ուժեղ ասնում հանգամանքներ են։ Հիմա չէ գործարանը անտեղ մետալուրգիական, եվրոպական աջակցությամբ, ներդրումներով եւ այլ եւ այլ։ Այո, տնտեսությունը մեր թույլ լինելը, պահելը, դրա հետ կապված բանակը թույլ լինելը, անվտանգության համակարգը թույլացնելը, բնականաբար մտնում է Ադրբեջանի շահերի մեջ։ Իրենք մեզ ուղիղ նաև ասում են, ինչի համար է կուրնակ բանակ պահում, չէ՞, մեզ պարզ ասել են։ Մեր դեմ եք, չէ՞, պահում, դե որ մեր դեմ եք պահում, դրա համար էլ կստանաք, ուրեմն, մենք էլ ինչ ենք հայտարարում ըստ էության, վաղուցվա այդ թեզն է, մեր պաշտպանությունը մեր անպաշտպանվածության մեջ է։ Հիմա մենք այս թեզով ենք առաջնորդվում։ Սել ասում եմ, եթե այսպես եղավ, մենք ամեն օր այսպիսի դեպքեր ենք տեսնելու և ավելի վատ դեպքեր ենք տեսնելու, որտեղ ասում եմ, թուրք-ադրբեջանական ախորժակը սահման չի ճանաչում։ Պարոն Ռուստամյան, սրան զուգահեռ և ձեր նկարագրածին զուգահեռ ընթանում է բանակցային պրոցես, դուք ինչ եք կարծում ես պրոցեսը ուրետանելու, ինչ է լինելու ես գործընթացի ավարտը և առհասարակ ինչպիսին է լինելու հայկական կողմի դիրքերը բանակցային պրոցեսում նման ճնշումների ներքո, որոնք դուք նկարագրեցին։ Տեսեք, պրոցեսը գնում է շատ պարզ տրամաբանությամբ, ուժի պարտադրման գործընթաց գոյությունների, խաղաղության գործընթաց որպես այդպիսին քաղաքակիրթ բանակցությունների միջոցով ես չեմ տեսնում։ Մեկը թողին ասի, ինչ կապ ունի այս ամեն ինչը նորմալ բանակցային գործընթացի հետ, երբ որ քեզ ստեղ պարտադրում են ուժով մի բան, գնում են սեղանի շուրջ, նստում են, ասում են, էլ եք ուզում պարտադրենք, թե ինչ կասենք կստորագրեք։ Այսինքն հասկանում եք, այդ նա ոնց որ մեկին բերեն ասեն, այս փաստաթղթերը պտի ստորագրես, մի հատ էլ ատրճանակ դնեն գլխին ու ստիպված ստորագրի, հետո ասենք բանակցային գործընթացի, արդյունքում ստորագրվեց փաստաթուղթ։ Հիմա էս է իրավիճակը, բանակցությունների գնալ, ոչ թե չգնալ, այլ գնալ պաշտպանելու համար մեր շահերը, ոչ թե գնալ համաձայնվելու, այն էլ չգիտենք ինչքան զիջենք, որ այս մարդիկ համաձայնեն, պարզա ասել, չէ, Նիկոլը Փաշինյան, ասպա, մենք պատրաստ ենք զիջենք, պարզապես չգիտենք մինչև ինչքան զիջենք։ Այստից ամեն ինչ բխում է հարգելիներս, տենց մոտեցումով դու ոնց կարող ես քո շահերը պաշտպանես։ Դուք ասեցիք թուրք-ադրբեջանական, հա, դաշինքը նշեցիք և նշեցիք, որ ամերիկյան կողմը բավարար ջանքեր չի ներկում և եվրոպական նաև, ինչ պետք է անի դեպքում Հայաստան թուրք-ադրբեջանական այդ առելու ուժի դիմակայելու համար, որ միջազգային հանրությունն էլ, հա, գործընկերներն այն թափով չեն աջակցում, ինչպեսին որակը կապում է։ Մենք մեզ պետք է սկսենք նախ պաշտպանել։ Ոչ մեկը ոչ մեկին չի պաշտպանում, եթե ինքը տեղից ինչ-որ մի հատ քայլ չի անում։ Ամենաթույլ մարդն է, երբ որ դու իրան հայհոյում ես, նվաստացնում ես, ձեն չի անում, ոչ մեկ իրան չի պաշտպանելու, բայց եթե թույլ մարդը ինչ-որ կարողանում է իր պաշտպանության համար անում է, կողքից հաստատ պաշտպաններ գտնվում են, լավ, ասում են, այս մարդը հասկացանք, ինչ ես հայհոյում, ինչ ես ասում, այն մարդը պատասխանում է, սկսում են պաշտպանել, չէ՞։ Մենք եթե չենք պաշտպանելու մեզ, ոչ մի միջազգային հանրությունը մեզ չի պաշտպանել, դա անելու համար նախ եւ առաջ մենք մեր ուժականությունը պետք է վերականգնենք, սրա մասին եմ ասում։ Մեր ուժը մեր երամիասնության մեջ է, Հայաստան, Արցախ, Սփյուռք։ Ինչ, ինչով ենք պաշտպանում, ինչով ենք պաշտպանում, ես էլ չեմ տես, հա, այնտեղ որտեղ որ հատվածներ կան, ես դրա մասին ասեցի, այո, փորձել են առաջ գալ, կանգնեցրել են, մերոնք են կանգնեցրել, չէ՞, ահա, չկանգնեցնեին էլ էին գալու, չէ՞, ահա, դե ուրեմն ի՞նչ է նշանակում, պարզ տրամաբանություն է, ուրեմն պետք է կարողանաս կանգնեցնել իրանց, ով ասեց, որ մենք այդքան անկարող ենք, ես հիմա չեմ ուզում շատ բաների մեջ խորանալ, բայց տեղեր կան այսօր մեր պաշտպանական դիրքերում, որ մարդիկ իրենք իրենց պաշտպանելու համար այնպիսի հետաքրքիր լուծումներ են գտել, իրենք որտեղ իրենց պաշտպանելու խնդիր ունեն, այս նույնը եղել է ազատամարտի սկզբում, հարգելիներս, մենք այո հրացաններով ենք սկսել մեր անվտանգությունը պաշտպանել, հետո
MPC-ի հետաքրքիր, այս ժողովուրդը ստեղծագործ ժողովուրդ է։ Պաշտպանական MPC-ի հնարավորություններ գրավ, Ալազան, այս ցերունդը կարողա դա չի հիշում, բայց ես հո հիշում եմ։ Այսինքն ամեն ինչ վերայնացում զենքի, հասկանում եք, եւ այս ոգինա որ հաղթելա։ Մենք իրենցից էինք վերցնում իրենցից զենքը եւ կօգտագործում իրաց դեմ։ Այսինքն այսպես անճարության մեջ մարդկանց դնելը ու ասել չէ, դուք այդ ազգն եք, որ չէ, իրավունք ունեք մենակ գոյատևել, քանի թուրքերը ձեզ թույլ են տալի։ Էլ եմ ասում, եթե մենք ընդունում ենք, որ մեր անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է, հարց չունեմ, ես դա չեմ ընդունում, ստեղ ես իրավունք չունեմ ուրիշ այլ բան ասելու։ Բայց Փաշինյանի իշխանությունը տևական ժամանակ եւ իսկականը բնում է, որ բոլոր իշխանությունների ժամանակ արդեն Արցախը ճանաչվել էր Ադրբեջանի մասին։ Դե գիտեք, հասկանալ շատ պարզ։ Ասում եմ, ինչով է տարբերվում ճշմարտությունը ստից։ Սուտը ժամանակի փորձությանը չի դիմանում, ճշմարտությունը ինչքան էլ հերքեք, ավելի է հաստատվում։ Հիմա մենք գիտենք, որ դա այդպես չի։ Մենք մեջն ենք եղել, գիտենք, որ երբեք ոչ մի իշխանություն, առաջին նախագահ, երկրորդ, երրորդ, երբեք չեն տարել բանակցություններ, որ Ղարաբաղը ամրագրվի Ադրբեջանի կազմում։ Այդպիսի բան չի եղել։ Եկավ Նիկոլ Փաշինյանը եւ բոլորիս խափեց, ասելով, որ ինձնից առաջ է այդպես եղել, ինձնից առաջ է եղել, ստորագրել է, նեսեն արել եւ այլ եւ այլ։ Մենք գիտենք, որ այդպիսի բան չկա։ Հիմա Բորելը բաց այդ ասեց, դա էլ հո մենք չենք ասում։ Ճիշտ ասում Բորելը, Բորելը գիտի եւ ինստիտուցիոնալ հիշողություն գոյությունի, ստեղ անձամբ Բորելի հարցը չի։ Եվրոմիությունը, օ, հետեւել է այս ամբողջ process-ին, չէ՞, որը ոնց է եղել։ Եվ իսկապես ոչ ոք չի կարող փաստել, որ որևէ բան ստորագրվել է, որտեղ Ղարաբաղն Ադրբեջանի միակ մարդը, որ ստորագրություն ա դրել, որտեղ Ղարաբաղը չկա ընդհանրապես, չկա Ղարաբաղ որպես կողմ գոյություն չունի, այդ Նիկոլ Փաշինյանն է։ Ամսի 9-ի ստորագրությունը ամբողջությամբ վերաբերվում է Ղարաբաղին, բայց Ղարաբաղ չկա։ Բայց Ղարաբաղը բաղ չկա բանակցություն։ Էլ եմ կրկնում, իսկ եղել է ստորագրություն, որտեղ Ղարաբաղի ստորագրություն չի եղել։ Բայց եթե չի մասնակցել ընդհանրապես տարիներ շարունակ ո՞նց է ստորագրել։ Բայց մենք ստորագրել ենք Ղարաբաղի փոխարեն։ Բայց որ ստորագրի, եթե չի բանակցում, ո՞նց պետք է ստորագրի։ Լավ, այսինքն ինքը իրավունք ունի փոխարինի Ղարաբաղը, հա՞։ Եվ մենք ասում ենք, որ այդպիսի բան անցյալում չի եղել, փաստը կա ստեղ։ Մենք ասում ենք, նախինում չի, բանակցություն նախ եղել է, այդպես չի, որ չի եղել։ 94 թվականի փաստաթուղթն է միակ փաստաթուղթը, որը երրակում ստորագրված փաստաթուղթը։ Ղարաբաղը չի բանակցել, բայց երբեք չի եղել, որ Հայաստանը ասի, որ ես փոխարինում եմ Ղարաբաղը, այդպիսի բան չի եղել։ Ղարաբաղի ոչ, Ղարաբաղը շահերի պաշտպանության, այո, հանդես եկել, որտեղ հանձնառություն է վերցրել երաշխավորը լինելու Ղարաբաղի անվտանգության, եւ այդ հանձնառությունը հիմա գոյություն չունի, չունենալով այդ հանձնառությունը ստորագրումը Ղարաբաղի փոխարեն, սրա մասին է խոսքը, ներկայացնել Ղարաբաղի շահերը դա մի բան է, փոխարինել բոլորովին այլ բան է, ոչ մի իշխանություն Ղարաբաղը չի փոխարինել, ներկայացրել են, այո, հիմա թող ներկայացնեն, ով է դրան դեմ, բայց դնես ստորագրես, այդ նշանակում փոխարինում ես Ղարաբաղը։